ինչ ակնկալ էլ մակից, կլինի բանաձև թե ոչ, ինչպես խոստանում են լա Էլ Ֆիգարոյի ուրեմն հեղինակները, քննարկելու եմ իրավան Արա Ղազարյանի հետ տեսակապի միջոցով, պարոն Ղազարյանը կարծես արդեն մեզ միացել է, ես փորձեմ ճշտել գործընկերներիցս արդյոք միացում ունենք պարոն Ղազարյանի հետ, թե ոչ, այո, պարոն Ղազարյանի հետ միացում ունենք. Շնորհակալ եմ անչափ պարոն Ղազարյանը, որ ժամանակ գտաք, միացաք, այսպես ֆրանսական կողմը հայտարել է, առաջուտ ֆրանսական հայտնի պարբերականներից մեկն է հայտարել, որ ֆրանսիան պատրաստվում է գնալ բանաձևի ուրեմն հետևից, մակամտանգության խորհուրդ, առհասարակ հավանական համարում է, եւ ինչ ընթացակարգ կա առհասարակ սրա հետ կապված։ Մակամտանգության խորհրդի հրատապ նիստը կայացել է, սրանից անցել է արդեն ահագին ժամանակ, ոչ բանաձևի, ոչ հայտարարության մասին խոսք չկա, իրականում եւ մշտական եւ ոչ մշտական եւ հրավիրյալ մասնակիցների շրջանում կոնսենսուս չկա Լաչինի միջանցքի բացման հարցով, կային անգամ երկրներ, որոնք չէին ընդունում, որ կա Լաչինի միջանցք եւ պնդում էին, որ պիտի գործի աղդամով ճանապարհը, այս պարագայում, երբ հստակ երևում էր, որ կոնսենսուս անգամ հրատապ նիստի ժամանակ հնարավոր չի եղել ձեռք բերել, ինչ բանաձևի ընդունվան մասին է խոսքը, արդյոք Ֆրանսիան պիտի բոլորին խնդրի համոզի, որ այդ բանաձևին դրական քվեարկեն կողմերը։ Դե պետք է այս երևույթին արդեն, որ խնդիրը տեղափոխվել է անվտանգության խորհուրդ, մոտենալ ոչ թե որպես կալենդարի, ասենց ասեմ, այլ որպես պրոցեսի, որը դեռ երկար է տևել։ Եվ դեռ ոչ թե մեկ, այլ մի քանի բանաձևեր կարող են ընդունվել, ոչ թե ամիսների ընթացքում, այլ տարիների ընթացքում։ Անվտանգության խորհրդում կան պրոցեսներ, որոնք տասնամյակներ են տևում, ինչպես օրինակ Իսրայել և Պաղեստին հարաբերությունները, կամ ընդհանրապես իրավիճակը մերձավոր արևելքում։ Այնպես որ ակնկալել հարցի շուտապույտ լուծում, իհարկե սխալ կլինի, բայց այն, որ արդեն Հայաստանին հաջողվել է կամ իրավիճակի լրջությունը Ադրբեջանի ուղղությամբ տեղափոխվել է անվտանգության խորհուրդ և մեզ հաջողվել է, այսպես ասած, իրավաբանության մեջ, ոնց որ օգտագործում է տերմինը, բռնել խորհրդին, դա արդեն փաստ է, և ես կարծում եմ, որ ոչ թե մեկ, այլ ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում մի քանի բանաձևեր են ընդունվելու կամ առնվազն փորձեր են լինելու, եթե իհարկե 15 պետությունները կարողանան ի վերջո պայմանավորվել։ Այնպես որ այն, որ բանաձև ներկայացվել է, դրանում ես վստահ էի, ելնելով իրավիճակի խստությունից, դա ցեղասպանությունն է, որը մասնագիտական շրջանակներում արդեն սահմանվում է, որ տեղի է ունենում, անկախ նրանից այնտեղ զոհեր կան թե չկան, կամ զոհերի քանակից, կամ մասշտաբայնությունից, և սա կրկին եկեք այս հարցին մոտենանք որպես երկարատիվ պրոցեսի, պատրաստենք որպես երկարատիվ պրոցեսի, որի միայն տեսանելի կողմ մենք տեսնում ենք նիստերով, իսկ հետ կուլիսային միջավայրում վստահ եմ այնտեղ անընդհատ բանակցումներ են գնում։ Շատ բարի, պարոն Ղազարյան, 1954-ի հրադադարից հետո մեր ուժային բալանսի տեսանկյունից Հայաստանը հաղթական կողմ էր, ուներ ավելի բարենպաստ բնագծեր և հողի վրա և դիվանագիտական քաղաքական դաշտում, Ադրբեջանը հասավ 4 բանաձևերի ընդունման, մեզ համար լավ, վատ, արդեն էական չի, դրանց մասին անդադար խոսել է 25 տարի շարունակ, բայց այդ բանաձևերը չեն լուծել իր խնդիրը Լեռնային Ղարաբաղում, իր խնդիրը լուծել է ռուս-թուրքական բանակը, այդ դեպքում լավ, թող ևս 20 տարի գնա այս գործընթացը, ևս 20 բանաձև էլ ընդունեն, որոնք Հայաստանում մենք ծափահարություններով կընդունենք որպես հայանպաստ, մեր կյանքում կամ արցախցիների կյանքում դրանից ինչ է փոփոխվելու։ Այո, 4 բանաձևերը, որը մինչև մա հրապարակված են և իդեպ ընդունվել են միաձայն 15 անդամների կողմից, դրանք կարճաժամկետ լուծում չտվեցին Ադրբեջանին, բայց դրանք շատ կարևոր նշաձողեր սահմանեցին և դրա հիման վրա Ադրբեջանը 20-25 տարի կամ մոտ 30 տարի տարբեր հարթակներում կարողանում էր քայլ առ քայլ հասնել հաջողությունները, այսինքն ընդ բանաձևը ինքը որոշակի ոչ թե խնդիրը անմիջապես լուծում է, այլ վարքագիծ է փոխում միջազգային արենայում տվյալ պետության։ Հիմա բնականաբար դուք կտեսնեք, եթե բանաձևի նախագիծը մտնի անվտանգության խորհուրդ, Ադրբեջանը միանշանակ ոչ թե ոչ է ասելու բանաձևին, այլ փորձել է մանևրել, ինչպես շատ հաճախ նշել եմ, փորձել է ստեղծել այլ ընտրանքներ, դրանով նվազեցնելու հնարավոր բանաձևի ընդունման հանգամանքը, ազդելու որոշում կայացնողների որոշման վրա, ասենք աղդամի ճանապարհը որպես հայելանման իրավիճակ օգտագործել, կամ գուցե ռազմական ավանտյուրայի գնա և այլ եւ այլ, բայց հարցը մնում է, կարևոր հարցը, որ մնում է, մասնագետները արդեն նշաձողը սահմանել են, այնտեղ տեղում ցեղասպանություն, և այստեղ պարզ է, որ անվտանգության խորհուրդը չի կարող
բավարարվել միայն կոնցեսսով ընդունված հայտարարությամբ, նույնիսկ եթե այս անգամ միայն հայտարարություն ընդունվեց, մեկ ամիս հետո ստիպված նորից պետք է հավաքվի, որտեվ այնտեղ տեղի ունենում միջազգային հանցագործություն, որը սպառնում է տարածաշրջանի խաղաղությանը, իսկ անվտանգության խորհուրդը դա ամենաբարձր մարմինն է, որ կոչված են այդպիսի հարցեր լուծելու. Ամենից որ Ադրբեջանում կարծես հասկանում են, որ այս պրոցեսը շարունակական է և դեռ երկար է տևելու։ Պարոն Ղազարյան, ևս մեկ հարց. Վերջին մեկ տարվա ընթացքում ձեր դիտարկումները ինչի մասին են խոսում։ ՄԱԿ անվտանգության խորհուրդը իր ինստիտուցիոնալ հզորությունների տեսանկյունից կորուստ գրանցել է, թե ոչ։ Կորուստ է այն, որ ենթադրենք արդարության միջազգային դատանի որոշումները հաճախ չեն կատարվում, կամ բանաձևերը մնում են թղթի վրա, չեն կատարվում, կամ դրանց կատարումը տևում է 11 դա կորուստ է։ Եվ բազմիցս քննադատվում է ՄԱԿ-ը և անընդհատ մանավանդ ռուս-ուկրաինական պատերազմից հետո կարծիքներ են հնչում, որ պետք է փոխել կառուցվածքը ՄԱԿ-ի, մասնավորապես փլել 5 պետությունների ձեռքից վետո իրավունքը, որոնք իրենց ավելի բարձր են դասում, քան միջազգային իրավունքը, հենց վետոյի կիրառումը ինչ է, ըստ էության օրենքի գերակայությունը ոտնարելը, այսպես կոչված բոլորը հավասար են, բայց 5 պետությունները ավելի հավասար են։ Բայց միևնույն ժամանակ կա նաև հակառակ կարծիքը, որ անկախ այդ կորուստներից ձեր նշած, գոնե այս համակարգը ապահովում է որոշակի կայունություն, որոշակություն, գոնե քաոս չկա։ Իսկ եթե մենք հիմա քանդենք այս համակարգը, գուցե չկարողանանք ստեղծել նորը և առաջանա քաոս։ Սա էլ հակադիր կարծիքն է։ Եվ նաև կա կարծիք, որ նույնիսկ նոր համակարգ ստեղծել համար էլի պետք է այս 5 պետությունների ըստ էության կարծիք, որ վետո չկիրառվի։ Այնպես որ, այո, ՄԱԿ-ը շարունակ կրում է կորուստներ, բայց միևնույն ժամանակ որևէ բանաձև, որ ընդունվում է, հետագա զարգացումները արդեն այդ բանաձևի շուրջն են պտտվում, այսինքն նշաձող է սահմանում։ Այնպես ինչպես արդարադրության միջազգային դատարանը ասաց կես տարի առաջ, որ Լաչինի միջանցքը փակել։ Վերջ, դրանից հետո արդեն այդ միտքը մտավ շրջանառության մեջ և այլևս ոչ մեկը կասկած տակ չի դնում, բացի Ադրբեջանից, որ Լաչինի միջանցքը փակել։ Չէ, ինչու ոչ մեկը կասկած տակ չի դնում, որ Լաչինի միջանցքը փակել։ Օրինակ Բրազիլիան իր հայտարարության մեջ առհասարակ Լաչինի միջանցքի բացման մասին չեն խոսում, Լաչինի միջանցքի մասին խոսքել չկա, Լաչինի միջանցքը այլևս վերածված է ճանապարհի, որոնն ուինականացվում է Աղդամի ճանապարհի հետ, ասել է, թե Լաչինի միջանցքի կարգավիճակի կորստի խնդրի առաջ են կանգնած, ինչի ցստեությամբ բխեցվում է Արցախի կարգավիճակի հարց։ Այո, Ադրբեջանը մանևրեց, ստեղծելով Աղդամի ճանապարհի այդ տեսլականը, դրանով նվազեցրեց, փորձում է հակակշիր ստեղծել Լաչինի միջանցքի, բայց եթե դատարանը սահմանել է որևէ բան, դա արդեն մնում է որպես փաստ և ապագայում ընդունվելի փաստաթղթերը, որոնք նաև իրավական փաստաթղթեր են, բանաձևերը, դա միայն քաղաքական փաստաթղթեր չէ, չի կարող ավելի նվազ որևէ ճշմարտություն սահմանել, քան արդեն արդարության միջազգային դատանի կողմից։ Այսինքն նշաձողը սահմանված է և բոլոր հետագա աշխատանքները արդեն պատտվել են, անկախ այնց Աղդամի ճանապարհը կլինի թե ոչ, Լաչինի ճանապարհը պետք է բացի, որտեղ կա դատանի որոշում վերաբերյալ։ Շատ բարի, արդյոք Հայաստանի Հանրապետության կողմից խնդիրը բացառապես հումանիտար դաշտ տանելը չի սղում մանևրի մեր հնարավորությունները ըստ ձեզ, այդ թվում նաև իրավական առումով, ես առաջին հերթին իրավական առումով եմ ասում։ Իրավական առումով միակ հնարավոր տարբերակը արդարադրության խորհուրդ հարցը մտցնելը մարդու իրավունքի բաղադրիչով է։ Ղարաբաղի անկախության բաղադրիչով հարցը գուցե չմտնել օրակարգ, իսկ եթե մտնել, վստահ եմ կբավարարվի միայն քննարկումով, դա կլինի Ադրբեջանի ախտանակը և մենք վերջնականապես կթաղենք այդ գաղափարը։ Միջդեռ մարդու իրավունքի բաղադրիչը, մանավանդ եթե խոսքը վերաբերում է ցեղասպանության, դա միշտ աշխատող է։ Այո, պետությունները մանևրում են, պետությունները չեն քվեարկում կամ ընդհանրապես գուցե ձեռն պահ մնան և այլ և այլ, բայց հարցը մնում է բաց։ Դրանով է այս ունիվերսալ սկզբունքը ուժեղ, մարդու իրավունքների գաղափարը, և դա մյուս կողմից միակ հնարավոր տարբերակն էր, որտեղ Հայաստանը կարող է հույս ունենալ, որ կարող է դաշնակիցներ ունենալ, որովհետև որևէ պետություն չի կարող արդարացնել կամ այլ կերպ աջակցել մի երևույթ, որը կոչվում է ցեղասպանություն, այսինքն նույնիսկ
15 պետությունները, որոնց կողմ քվեարկելը Բանաձևին կարող է հակասել իրենց ազգային շահին, իրենք էլ են խիստ դժվար վիճակի մեջ հայտնվելու, թե իսկապես իրենք կողմ քվեարկեն, թե ոչ, որովհետև դեմ քվեարկելով նշանակում է իրենք մասնակցում են ցեղասպանության, ինչպես հիմա հետին հայացքով այդ մասին խոսում են Բոսնիա 94 թվականի, Դարֆուրի 93 թվականի դեպքերի մասին։ Բողոզեն, հայկական կողմը երկու վերջին նիստերի ժամանակ, մեկը սովի վերաբերյալ, մեկը արդեն մեր կողմից հրավիրված նիստի ժամանակ, չօգտագործեց ցեղասպանություն եզրույթը։ Նախորդ սովետ կապված քննարկման ժամանակ Հայաստանի ներկայացուցիչը փոխարտ գործնախարարը օգտագործեց մասսայական վայրագություն եզրույթը, որտեղ եթե ես չեմ սխալվում, իրավական եզրույթ չէ, եթե ես սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք։ Ապա Արադ Միրզոյանը, խոսելով արդեն հումանիտար աղետի մասին Արցախում, եւս չօգտագործեց գոնե թե էթնիկ զտում եզրույթը, որը կարծում եմ ավելի նվազ վտանգավոր է, քան ցեղասպանությունը, որտեղ ցեղասպանությունը արդեն կոնկրետ հանցագործություն եւ կատեգորիա է։ Սրանցից որևէ մեկը չօգտագործեց։ Արդյոք սա ինքնին չի դարձնում մեզ ծաղրի առարկա, երբ մենք խոսում ենք Երևանի ներսում կառավարության նիստերի ժամանակ, օրինակ, ցեղասպանությունների եւ էթնիկ զտումների մասին, ասում ենք, որ Արցախը կանգնած է աղետի առաջ եւ նպատակն է Ադրբեջանի պարզապես Արցախը Արցախայերից այնտեղից անել, իսկ մակաուտանցա խորհրդի ժամանակ հղում ենք անում Օկամպոյի զեկույցին բացառապես, ասելու որ տեսեք, մենք գուցե այդպես չենք կարծում, բայց Օկամպոն ասում է, որ սա ցեղասպանություն է։ Այսինքն ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության կարծիքը այդպեսին չէ, Հայաստանի Հանրապետությունը պարզապես հղումներ է անում մասնագետների զեկույցներին։ Առայժմ Հայաստանը, այո, դեռ բավարարվում է որոշում չկայացնող մասնագետների կարծիքով։ Ուշացում դարձնենք, որ օգոստոսի 7-ին նաև ընդունվել է մեկ այլ կարծիք ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով հանձնան ժողովի անկախ փորձագետների կողմից ընդունվել է կարծիք, որի մասին քիչ է գրում Հայաստանում, որի կարծիքը բոլորը համարում են անաչար կարծիք, որոնք նույնպես ցեղասպանություն բառը չեն օգտագործում, բայց օգտագործում են հումանիտար հետ։ Չեմ կարծում, սա քաղաքականություն է։ Առայժմ դեռ մասշտաբայնությունը այնպիսին է, որ դեռ այդ մարմինները չեն շտապում ցեղասպանություն եզրույթ օգտագործել, բայց ելնելով ՄԱԿ-ի կանոնադրությունից, այն իրավիճակը, որ այսօր տիրում է Արցախում, արդեն պարտավորեցնում է բոլոր պետություններին գործել։ Եվ 10 օր հետո արդեն կարող է օգտագործվել այդ տերմինը, արդեն ավելի բարձր մակարդակով, այդտեղ նաև արտաքին գործերի նախարարության կամ նախարարի շուտից։ Հիմա գուցե ինչ-ինչ դիվանագիտական կամ բանակցությունների հեռանկարներից ելնելով են դեռ առայժմ որոշել չօգտագործել այդ տերմինը, բայց մյուս կողմից հենց Հայաստանն է շրջանառության մեջ դրել այդ տերմինը այլ ուղիներով եւ արդեն արձագանքները գալիս են։ Նաեւ ուշացում դարձին, որ իրավիճակը ամեն օր փոխվում է եւ մի քանի օր հետո ավելի վստահաբար կարելի է ասել, որ այն ինչ որ կատարում է ցեղասպանությունը, քան ասենք 15 օր առաջ։ Իհարկե համատությունը գուցե տեղին չէ, որովհետեւ մարդիկ տանջվում են Արցախում, բայց իրավաբանության մեջ եւ քաղաքական բանակցություններում զուտ օգտագործել համարժեք ստեղծված իրավիճակին համարժեք տերմինը երբեմն կարևոր է։ Բողոզեն, ամփոփելով, ստացվում է, որ մենք սպասում ենք, որ Արցախում ոչ թե 1 հոգի համայնությունից զոհվի, այլ ասենք 10, 15, 20 կամ 100 հոգի, հենց այդ ծայրահեղ իրավիճակը արդեն բնորոշելով որպես ցեղասպանություն, ճիշտ ընկալեցի։ Ամբողջ միջազգային իրավունքն է լի նման մտքերով, որ դուք արտահայտեցիք, ցավոք դեպքերի մասշտաբայնությունը, թվերը, ինտենսիվությունը, արագությունը երբեմն որոշիչ են լինում քրեական իրավունքում երևույթները բնորոշելու համար։ Պատրիազմական հանցագործները այլ բան են, մարդկության դեմ ուղղված հանցագործները այլ բան են։ Բայց միանշանակ, ինչպես նշել է պաշտոնատու դատախազը, որ անպայման չէ, որ մեջհետով սպանություն լինի, եւ անպայման չէ, որ մասսայական զոհեր լինեն, եթե կա այդ ամենի իրական եւ անխուսափելի վտանգ, դա նույնպես պետք է համարել, որ կապը ընդհատվել է, քանի որ սա ին վերջին հարցն էր պարոն Ղազարյանին, ըստ էության ես նրա պատասխանը հասկացա, պարոն Ղազարյանը փորձում էր ասել, որ այո, եթե իրավիճակը սրվի, բարթանա,
apavach te ușa irapes în calvelu e vorbes tegaspanuțun, e ves anța gorțune în calvelu e mijazga in hanuța în cohmit zi, e ves vorbes patereazma ca în guțe anța gorțuțun, cam anța gorțuțun, marcuțe andem, e foste uțan mengrumen ket ceana parov, mengrumen țavali ore mengrumen ket ceana parov, e pșot ceana parov, parza pes pasone stasume mexova ma hierat an marte, așcari hamașat kice, vorbe de vașcarum. Tasian Kazara vor ne sovit mahanum, e varța si misova mahierat smartă, et ca în care vor ce mijaz nei harul țana omar. Ete ape sa eu men chete umen chidea dar si sunerin, sa vă leoren men gnumen țaire her baneri ete vid, porțumen țaire her imiciocov luțum nergetnel, vor te vire via el întrang. Ca el harse, ura de bejani han la petui sune, inknir vodkin că kreki, te ci kreki, verciu. Azerbaijani Bernapet Ilham Mehribani Aliyevnel, iverșo Angel Kche, evie formase can urem să amahuțiune de Artsakhum sksesin, menk yerpek chen karogana imanal te inch manevri kdimi Azerbaijani Hanrapetutyan ghekavore, iverșo arten aisor petnakhar Gurgen Nersisyan ne հայտարարել, որ իրենք իմ են Ռուսաստանի դաշնության եւ այլ պատասխանատու դերակատարներին, որպեսզի որքան հնարավոր է շուտ բանակցություններ կազմակերպեն Ադրբեջանի հետ անվտանգ տարածքում։ Պարոն Արաղազարյանի հետ հուսամ կհանդիպենք արդեն հաջորդ անգամ եթերում, իսկ այժմ շատ չեղվելով թեմայից, Մակում Լաչինի միջանցքի բացման հարցով եւս մեկ հարցազրույց ենք ունենալու, կապեմ հաստատելու այս անգամ արդեն Թբիլիսի Ռուսաստանից լինելու է Ռուսաստանի Դաշնությունը Վրաստանի նախկին դեսպան դիվանագետ Վալերի Չեչելաշվիլին, որը նախորդին ծավալուն հարցազրույց էր տվել մի տարածաշրջանային ալիքի, խոսելով հենց այս թեմայի շուրջ։ Նրա պնդմամբ ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստը ուղղակի հայ-ադրբեջանական դիվանագիտական պատերազմ էր, որը ավարտվեց զրո արդյունքով։ Չեչելաշվիլին նշում է, որ լավ է, որ ՄԱԿ անվտանգության խորհրդին չէր մասնակցում Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը, քանի որ վերջինիս ներկայությունը նիստը առհասարակ վերածելու էր փոխադարձ շատ կտրուկ բանավեճի կամ վիրավորանքների Միրզոյան Բայրամով մակարդակում։ Ու վրաց դիվանագետի խոսքից կարծես ստացվում է, որ կարիքը չկա արգենալ ՄԱԿ անվտանգության խորհուրդ և հրավիրել նիստ, քանի որ այս բացառեց կողմերի միջև ձեռք բերված դրական տեղաշարժի հետագա ընթացքը, այն է հայկական կողմը խոչընդոտեց դրան։ Այս նիստը ըստ դիվանագետի Հավի շատ վնասեց իրապես, քան օգտակար եղավ, ստացվում է, որ Հայաստանն է կրկին մեղավոր, որ նիստը հրավիրեց, եթե չհրավիրեր, ձեռք բերվածը գուցե հնարավոր լինել զարգացնել և խաղաղության պայմանագիրը կնքվեր արդեն մինչև տարեվերջ։ Հիմա կհաստատեմ Թբիլիսի նրան անձամբ հարցնելու, թե պետք էր արդյոք նիստը անցկացնել, թե ոչ, իսկ մինչ կհաստատենք Թբիլիսի, առաջարկում եմ կարճ դադարից հետո վերադառնալ։